Ողջույն բոլորին, օրվա կարևոր ժամերն են ապրիլի 19-ի համար։ Հարգելի խոյեր, ձեզ համար բարենպաստ ժամանակը 19:00-ից մինչև 20:00 ընկած ժամանակահատվածն է, որպեսզի հաջողություն գրավեք։ Եվ իհարկե, երանգը դա սիրեն երանգն է, ինդիգո է կոչվում, կարող եք փնտրել եւ տեսնել, որ երանգն է, դա ձեզ հաջողություն կբերի։ Հարգելի ցուլեր, ձեզ համար բարենպաստ ժամը 16:00-ից մինչև 18:00-ն է։ Եվ իհարկե կարող եք գրել որևիցե մի բան նարնջագույն երանգով։ Հարգելի եկվորյակներ, բարենպաստ ժամն է 18:00-ից մինչև 20:00-ն, եւ իհարկե կարող եք գրել մանուշակագույն երանգը։ Հարգելի խեցգետիններ, առավոտյան 10-ից մինչև 12-ը շատ լավ ժամանակ է ձեզ համար, եւ իհարկե կարող եք գրել կապույտ երանգը։ Հարգելի առյուծներ, ժամը 17:00-ից մինչև 19:00 ձեզ համար բարենպաստ ժամանակն է, եւ կարող եք գրել մանուշակագույն երանգը։ Հարգելի կույսեր, պլանավորեք ցանկացած կարևոր բան ժամը 17:00-ից մինչև 18:00, եւ իհարկե կարող եք գրել շագանակագույն երանգը։ Հարգելի կշերքներ, եթե ինչ-որ բան ունեք, որը որ ցանկանում եք կատարել, ապա արեք դա միայն առավոտյան ժամը 10-ից մինչև 11-ը, եւ կարող եք գրել կանաչ երանգը։ Հարգելի կարիչներ, առավոտյան 9-ից մինչև 12:30 ռոպեն ձեզ համար բարենպաստ ժամանակ է, եւ կարող եք գրել վարդագույն երանգը։ Հարգելի աղեղնավորներ, ձեզ համար չկա ոչ բարենպաստ ժամանակ, ոչ էլ երանգ։ Բայց այցելեք ձեր վաղուց որ չեք տեսել ընկերներին, նաև ընտանիքի անդամներին, նրանք ձեր կարիքը շատ ունեն։ Հարգելի աջեղջուրներ, ձեզ համար բարենպաստ ժամն է 18:00-ից մինչև 19:00, եւ կարող եք գրել, կոչվում է երանգը շաֆրոն, դա ոչ բորդոյ, ոչ կարմիր, հա, նման որևիցե երանգ է, կարող եք փնտրել ինտերնետում այդ երանգը։ Հարգելի ջրհոսներ, ձեզ համար կարևոր եւ բարենպաստ ժամն է 14:30-ից մինչև 16:20, եւ կարող եք գրել կանաչ գույնը։ Հարգելի ձկներ, եթե ցանկանում եք կարևոր աշխատանքը կամ հանդիպումները պլանավորել առավել արդյունավետ, ապա կարող եք այն անել 17:30-ից մինչև 18:30 ռոպեն։ Եվ կարող եք գրել խոտի կանաչ, անտառային կանաչ երանգը։ Այսքանը սիրելիներ, ձեզ մաղթում եմ հաճելի օր։ Իսկ երանգները ընդամենը կարող եք մի փոքր դետալ պահել ձեզ մոտ, պարտադիր չի այդ օրը այդ հագուստով լինեք այդ երանգով, հա, պարզապես այդ նման երանգ թող լինի ձեզ հետ։